Եթեքին շատ կարևոր հարց տվեցիք, որովհետև այդ ուղղությամբ եմ զբաղվել։ Տեսնում եք, ես զբաղվում եմ այսպես հարցերով, որոնք շատ կարևոր են։ Այսինքն Նարեկի աղոթքները 3 ամիս լսելուց հետո Միկին գրել էր. Ասում է, ես թուրքերին ատում էի, որովհետև պապուս եղունգները քաշել էին, ասում է, այդ ատելությունը, տեսեք, 100 տարի հետո եկել է Իրան։ Բայց ասում է, աղոթքները լսելուց հետո զգացի, որ ես խաղաղվում եմ, պապուս հոգին էլ է խաղաղվում։ Եվ ասում է, ես հիմա իրանց խղճում եմ։ Սա մենք որպես քրիստոնյա պիտի որդեգրենք, որպեսի խաղաղվենք, որպեսի այդ ատելությունը իրար վրա մենք չփոխանցենք, որտեվ քանի անգամ եմ ես ասել, եթե ես ատելություն ունեմ, հա, ում հետ շփվեցի ինչ-որ բան, անկախ ինձնից ես իրեն ատում եմ, բայց ատելությունը վնասում է նախ ինձ և դիմացինին, և այստեղ արդեն ատելություն, եթե ես ունեմ, կապ չունի ում հանդեպ, ես ուրեմն 7 մահացու մեղքերից ունեմ ատելությունը, ես չեմ համարվի այսպես գրագետ ճշմարիտ քրիստոնյա։ Դրա համար մենք պիտի այս ուղությամբ գնանք, որտեվ դրանով մենք մեզ հիվանդացնում ենք ցավոք սրտի և հիվանդացնում ենք դիմացինին, որտեվ ատելության տակ կորչում է սերը։ Իմ հոգին երբ որ ատելությունը, ես չեմ կարա սիրեմ դիմացին։ Բարձր